Բարի լույս Օրագիր Նյուզի սիրելի հետևորդներ։ Այսօր ապրիլի 9-ն է և Հայաստանի Հանրապետությունում սպասվում են տեղումներ։ Որոշ շրջաններում սպասվում է նաև ամպրոպ։ Շիրակում գիշերը կլինի 2-ից 6, իսկ ցերեկը կլինի 10-ից 15 աստիճան։ Կոտայքի մարզում գիշերը կլինի 3-ից 7, իսկ ցերեկը կլինի 12-ից 16 աստիճան։ Գեղարքունիքի մարզում գիշերը կլինի 7-ից 9, իսկ ցերեկը կլինի 17-ից 20 աստիճան։ Լոռիում գիշերը կլինի 3-ից 7, իսկ ցերեկը կլինի 11-ից 16 աստիճան։ Տավուշի մարզում գիշերը կլինի 7-ից 10, իսկ ցերեկը կլինի 15-ից 18 աստիճան։ Արագածոտնի մարզում գիշերը կլինի 2-ից 6, իսկ ցերեկը կլինի 10-ից 13 աստիճան։ Արարատի մարզում գիշերը կլինի 8-ից 11, իսկ ցերեկը կլինի 19-ից 22 աստիճան։ Արմավիրում գիշերը կլինի 8-ից 12, իսկ ցերեկը կլինի 21-ից 24 աստիճան։ Վայոց ձորի մարզում գիշերը կլինի 3-ից 6, իսկ ցերեկը կլինի 11-ից 13 աստիճան։ Սյունիքում գիշերը կլինի 2-ից 6, իսկ ցերեկը կլինի 10-ից 15 աստիճան։ Դե ինչ, մաղթում ենք հաճելի օր, չնայած այս անձրևոտ և մռայլ եղանակին։ Մնացեք Օրագիր Նյուզի հետ։